կենտրոնի եթերում անցուդարձն է, եկեք միասին ամփոփենք օրվա մամուլի և սոցանցի թոփ հրապարակումներն ու սկանդալները, բարի երեկո։ 44-օրյա պատերազմի մեկնարկից 4 տարի է անցել տարելիցի կապակցությամբ այսօր Եռաբլուրը այցելել Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը առանց վարչապետի։ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում է, ՄԱԿ-ի բարձր ամբիոնից վարչապետը ևս մեկ անգամ հայտարարել է, որ պատրաստ է հենց հիմա խաղաղության պայմանագիր ստորագրել։ Իսկ զինվորական պանթեոնում պաշտոնյաները սակավախոս են եղել, լրագրողների հարցերը թողել են անպատասխան։ Այսօր բարով հարցազրույց չեմ տալու։ Պարոն Սիմոնյանից կարծախություններ ունեք այսօր։ Պարոն Սիմոնյան, ինչու Նիկոլ Փաշինյանը ելույթ չունեցավ ՄԱԿ-ի ամբիոնից։ Պարոն Սիմոնյան, եթե կարողացել եք այստեղ գալ, ուրեմն հարցերին եք կարողանաք պատասխանել։ Առհասարակ իշխանությունը ինչ խղճով է գալիս Եռաբլուր։ Պարոն Սիմոնյան։ Պարոն Պապիկյան, ի՞նչ զգացողություններ ունեք այսօր։ Եռաբլուրում օրն առանց միջադեպերի չի անցել, Ալեն Սիմոնյանը վիրավորական արտահայտություն է հնչեցրել արցախցի պատգամավոր Մետաքսե Հակոբյանի հասցեին։ Հաջորդ լեզվակռիվն էլ տեղի է ունեցել իշխողուժի պատգամավոր Արմեն Խաչատրյանի ու լրագրողի միջև, նրանք միմյանց օտարեր գրեակորձակալ են անվանել։ Պարոն Խաչատրյան, դուք Եռաբլուր եք գալիս ոստիկանական ուժերի հսկողությամբ, այնտեղ ավտոբուսներով կանգնած են, կարող եմ տանել ցույց տալ, եկեք ավտոբուսներով ցույց տամ, այստեղ ամեն քայլափոխի կանգնած են։ Սերոբ Գասպարյանի գործի հետ ինչ առնչություն ունեք, ձեր անունն էր շոշափում, դուք եք ոստիկանությանը որոշակի տվյալներ տվել, ինչ կարող եք ասել։ Սերոբ Գասպարյանը հայրենիքի համար ծառայություն է մատուցել, դուք ինչ եք արել։ Դուք ինչ եք արել հայրենիքի համար, ինչ եք արել, ինչ խղճով եք ընդհանրապես գալիս Եռաբլուր։ Լսի գնաս տեից մի անգամ։ Չհրեք։ Ոնց ինչ խղճով։ Դու էլ խղճիտ մասին խոսայի, օտար երկրի ագենտ։ Օտար երկրի ագենտը դուք եք, ու ձեզացում են Ադրբեջանը, թուրքանը։ Ձեր տեղը չի։ Օտապիղծը դուք եք, թուրք ադրբեջանական գործակալի անվան տակ եք էլ եք էստեղ, որ ինչ անեք։ Ինչպես ստացվեց, որ Սամվել Շահրամանյանը ուղաթիռով Հայաստան եկավ, իսկ ռազմաքաղաքական մյուս ղեկավարները գերի ընկան, այս հարցին ինքը Արցախի նախագահն է պատասխանել։ Պարոն Շահրամանյան, ասացիք, ինչպես հաջողվեց ուղաթիռով հասնել Հայաստան, իսկ Արցախի մյուս ռազմաքաղաքական ղեկավարությունը ոչ։ Շահարկում են, որ դուք չեք կերևարվել։ Ես չեմ կարա մեկնաբանել որոշումները, որ կայացում էին Ադրբեջանում, եւ այդ մարդկանց ձերբակալելու, գերեվարելու վերաբերյալ որոշումները կայացնում են ադրբեջանցիները։ Ես չգիտեմ ինչու իմ պահով նման որոշում չի կայացվել, դրա պատասխանը ժամանակի ընթացքում մենք կստանանք։ Երևանն ակնկալում է Անկարայի աջակցությունը խաղաղության պայմանագրին հնարավորինս արագ հասնելու համար։ Նյու Յորքում լրագրողների հետ զրույցում հայտարարել է Ռեջեփ Էրդողանը։ Հայաստանի ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահն է անդրադարձել այս հայտարարությանը։ Անդրանիկ Քոչարյանը նաև մեկնաբանել է Գրիգոր Մինասյանի պաշտոնակության հետ կապված գործընթացը։ Թուրքիայի դերակատարման մասին բոլորդ էլ երևի գիտեք, թե էլի պետք է երգենք, որ Ստամբուլը արյանցով դիսարկենք, մոռացեք, պետք է գնալ դեպի խաղաղության։ Եվ դիմելը կամ խնդրելը, դուք ասում եք խնդրել, դիմելը, որտեղ տարածաշրջանային բոլոր տերությունները, նաև գերտերությունները պետք է միտված լինեն խաղաղության հասնելուն։ Թուրքիան էլ անելիք ունի։ Պարոն Քոչարյան, երեք հայտնի դարձավ, որ արդարադատության փոխնախարարը հրաժարական դիմում է ներկայացրել։ Ես ինչ անեմ։ Դուք դժգոհ եք այդ նշանակումից, Գրիգոր Մինասյանը ասում է, որ սա մանր խարդավանքների հետևանք էր և պարլամենտարիզմի դեպքում պետք է լինի քաղաքական պատասխանատվություն։ Դուք ազատություն ռադիոկայանն եք, արձագանքում եմ հենց հիմա։ Ես կուզեի, որպեսզի Գրիգոր Մինասյանը համառություն կարդա։ Արտարության նախարարը փաստորեն համառություն չի կարդացել, և չգիտի, որ պատգամավորները խժդժություններով չեն զբաղվում։
նրանք սամանությամբ իրապահված իրենց լիազորություններ իրացնում են։ Եվ ես կարծում եմ, այն գործընթաց է, որը կապված էր նույն արտադատության, համակարգի առողջացման եւ այլն, վերջնաշով ոչ մեկի համար գաղտնի չի, որ մեր ժողովուրդը դժգոհ է երկրում արտադատության ռեֆորմների ընթացքից կամ բովանդակությունից եւ կադրային քաղաքականությունից։ Հիմա պարոն Մինասյանը իրենք շատ անթույլատրելի վտանգավոր հայտարություն արել, արտադատության նախարարը ազգային ժողովի պատգամավորներին մեղադրում է խարդավանքների մեջ։ Դա կներեք, սահմանական կարգի հետ կապված մի հատ բանավոր տեքստ է, ո՞նց։ Այդ դրա հետ կապված, կարծում եմ, ազգային ժողովը, եթե պարոն Մինասյանը մնալու է նախարար, պետք է գա այստեղ բացատրություն տա, ո՞վ է խարդավանքով զբաղվող պատգամավորը։ Հայիթի ղեկավարը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում իր ելույթի ժամանակ ջուր է խմել անմիջապես սափորից։ Նա ելույթն ընդհատել է, երբ խոսել է երկրում տիրող ծանր վիճակի մասին։ Respect. Եվս մի ուշագրավ տեսանյութ ԱՄՆ նախագահի մասնակցությամբ։ Բարի գալուստ Վաշինգտոն, ասել է Բայդենը, ելույթ ունենալով Նյու Յորքում։ Thank you, thank you, thank you. Welcome to Washington. Հիմա մամուլի հրապարակումները։ Հրապարակը գրում է 3 տեսորից հետո ԱԱՀ մի խումբ աշխատակիցներ շոու են բեմադրել Պոլիտեխնիկական համալսարանի կապանի մասնաճյուղում 20 հոգու բերման են ենթարկել տնորենին, նրա տեղակալին, ամբիոնի վարիչին, հաշվապահին, դասախոսների, անգամ ուսանողների։ Բերմանը ենթարկվել նաև ռեկտորը Լեռնիկ Պետրոսյանը, որը մի քանի օր առաջ արդեն ազատվելու դիմում էր ներկայացրել։ Հակակոռուպցիոն կոմիտեում ինչ որ գործ են քննում, տարբեր մեղադրանքներ են ներկայացվել բուհի աշխատողներին եւ ուսանողներին։ Իբրև թե ուսանողները դասի չեն հաճախել, բայց քննություն ստուգարկ է ստացել։ Ինչ որ ֆինանսական չարաշահումների մեղադրանք էլ կա։ Հայաստանի ազգային Պոլիտեխնիկ Պան համասարանի ռեկտոր Գորգ Վարդենյանը, որի հրամանով նշանակվել է կապանի մասնաճյուղի տնօրենը, մեզ հետ զրույցում ասաց, որ Լեռնիկ Պետրոսյանը սեպտեմբերի 23-ին սեփական դիմումի համաձայն ազատվել է աշխատանքից։ Պաշտոնապես որևէ տեղեկություն չունենք, մասնաճյուղի աշխատակիցներից ենք իմացել, որ ուժայինները գործողություն են իրականացնում մասնաճյուղում, ասաց նա։ Նկատենք, որ կապանի մասնաճյուղի ռեկտորին նշանակելու հարցում դերակատարում է ունեցել ԿՊԱ կամ պատգամավոր Դավիթ Դանելյանի միջնորդությունը, իսկ Սյունիքում իշխանությունը երկու թևի է բաժանված՝ մարզպետը իր մտերիմ համակապետերի ու իր նշանակած պաշտոնյաների հետ, մյուս թևում Դավիթ Դանելյանն է, Գևորգ Փարսյանը եւ այլ պաշտոնյաներ։ Ուզարկել է նաեւ ռեկտորի տունը՝ 3 վատվյալներով ռեկտոր Լեռնիկ Պետրոսյանը, տեղակալը Տիմեյա Աղամյանը, հաշվապահը, ինչպես նաեւ ռեկտորի Քերուկինը, Անիկ Խաչատրյանը, ոստիկանության կապանի ՁՎՊ են տեղափոխվել։ Ժողովուրդը գրում է այսօր լրանում է 44-օրյա պատերազմի 4-րդ տարելիցը եւ պատերազմից 4 տարի անց 88 ԴՆԹ նույնականացված, սակայն չհուղարկավորված զինվորի մարմին ու մասունք կա տարբեր դիահերձարաններում։ Պատերազմից 4 տարի անց զոհվածների ծնողները հրաժարվում են ընդունել ԴՆԹ փորձաքնության արդյունքները։ Պաճառներից հիմնականն այն է, որ ծնողները չեն վստահում պատկան մարմիների աշխատանքին, համարելով, որ ԴՆԹ նույնականացվում ստացված տվյալները հեռու են իրականությունից։ Ծնողների ԴՆԹ փորձաքնության արդյունքներին չհավատալու պաճառներից մեկն էլ այն է, որ զինծառայողի ֆիզիկական տվյալների եւ պետության կողմից նույնականացված մարմնի միջև ակնհայտ տարբերություն է գրանցվել։ Բացի դրանից եղել են դեպքեր, երբ ծնողներն իրենց ուսումնասիրություններով պարզել են, որ իրենց որդին գերեվարված է, բայց անունը գերեվարվածների ցուցակում ներառված չէ։ Հրապարակում կարդում ենք, արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանի պաշտոնակության հարցով սկսված ստորագրավակը խաթարել է ԿՊԱ-կանների անդորը։ Ոմանց մոտ հարց է առաջացել, ինչու է նշանակումից 2.5 տարի անց այս հարցը բարձրացել։ Հոնոր չիմացան, որ նա Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի եղբայրն է։ Մեր տեղեկություններով ԿՊՕ-ում շատերը չեն միանում ստորագրավակին, ոմանք բացահայտ մերժել են եւ սրանով են պայմանավորված որոշ պատգամավորների հարցազրույցները, թե տեղյակ չենք նման գործընթացի մասին։ Միջդեռ ԿՊԱ-կանները մասնավոր զրույցներում չեն թաքցնում, որ Մինասյանի դեմ Շաբի մեղավորը Սիրվարդ Գևորքյանն է, որը վերջերս նշանակվեց փոխնախարար, իսկ մեկ օր անց հայտնի դարձավ, որ Ռոբերտ Քոչերյանի դստեր համակուրսեցին է եղել։ Իհարկե նա անմիջապես ուրացավ տարիների մտերմությունը եւ Սեր Խոստովանացի Փաշինյանին, սակայն ԿՊ-ի միտևը նրան չներեց։ Հրապարակը գրում է, արդեն շրջանառվում է բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի նախագիծը, ըստ որի բուհին տրամադրվող լիցենզիա եւ սահմանվում է բուհում ուսանողների սահմանային քանակը, որը չի կարող պակաս լինել 4000-ից։ Այս օրենքի ընդունման պարագայում այլևս չեն գործի այն բուհերը, որոնք ունեն 4000-ից պակաս ուսանող։ Դրանց թվում են անգամ մանկավարժական Բրյուսովի անվան ագրարային համալսարանները, ֆիզիկական կուլտուրայի թատրոնի եւ կինոյի ինստիտուտները, կոնսերվատորիան, գեղարվեստի եւ պետական կառավարման ակադեմիաները, ինչպես նաեւ մարզային բուհերը։ Սրանով հող են նախապատրաստում այս բուհերի միավորման համար։
Սամարայի տաքսիստ տատիկը մտադիր է աշխատել որդուն տուն գնելու համար։ 71-ամյակին այս աշխատանքին է անցել ցածր թոշակի պատճառով։ Վերջին անգամ նա ծով է գնացել 92 թվականին, հիմա մտադիր է մինչև 80-ամյակը վայելել ծովային հանգիստը։ Մեծ Բրիտանիայում ծամածռության աշխարհի ամենամյա առաջնություն է անցկացվել։ Ասում են, որ առաջին նման մրցույթը կազմակերպվել է 1267 թվականին։ Իբր այդ ժամանակ տոնավաճառի այցելուներին շատ թթու խնձոր են բաժանել և առաջին փուլն անցել է առանց մասնակիցների մեծ ցանկությամբ, բայց մեծ հաջողությամբ։ Կալիֆոռնիայի աղբանոցում հին Lamborghini-ներ են հայտնաբերել շքեղ մեքենաներն այնտեղ են մնացել 40 տարուց ավելի։ Մեքենաները պատկանել են մի գերմանացու, որը երբեք չի ցուցադրել իր հավաքածուն։ Նա 20 տարի առաջ է մահացել, այժմ դրանք վաճառվելու են աճուրդում։ Եվ եղանակ հանրապետությունում սպասվում է անձրև, հնարավոր է նաև մառախուղ, ջերմաստիճանը կնվազի 2-ից 4 աստիճան։ Սեպտեմբերի 27-ի համար այսքանն էինք առանձնացրել։ Հաճելի երեկո եմ մաղթում։